Հարգելուն կնդիրներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ունկնդիրներ, վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը և Մանուկ Քերգենյանը։ Այսօր մեր զրույցի թեման արտաքսման կիրակին է։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Պահոց շրջանում յուրականչուր կիրակի ունի իր խորհուրդը։ Եկեղեցին ունենալով մարդու հոգեբանության խորը ներմբռնում, մարդկային իմացության, այսպես կոչված իներցիոնության գիտակցում, իր օրվա խորհուրդների և պատգամների միջոցով մեզ այս շրջանում փորձում է մտցնել ապաշխարության մթնոլորտի, ապաշխարության տրամադրության մեջ։ Մեր ապաշխարության պատմությունը սկսվում է մեր անկման պատմությունից։ Պաքի երկրորդ կիրակին կոչվում է արտաքսման կիրակի, երբ մենք հիշում ենք մարդու դրախտից արտաքսումը։ Այս կետից սկսվում է մարդու ողբերգության պատմությունը։ Կատարյալ վիճակից անկումը մարդուն միշտ մղում է դեպի այդ վիճակ վերադարձի։ Սակայն նախ առաջանում է ինչուի խնդիրը։ Ինչու սա կատարվեց ինձ հետ, ինչու ինձ հետ։ Սա մարդկային հիմնարար հարցադրումներից է։ Տեր Հայր, փորձենք խորհրդածել այս հարցադրման շուրջ։ Ինչու Աստված առաջագործության մեջ թույլ տվեց մեղքի և անկման հնարավորությունը։ Դա նախախնամության ծրագիր էր, առաջչության մեջ ազատության և որպես դրա բարձրագույն դրսևորման, այն է մարդու ազատ կամքի դրսևորման հետևանք, թե մեկ այլ բան, որը միգուցե նույնիսկ չարժե փորձել ըմբռնել, քանզի վերե մարդկային հասկացողության հնարավորություններից։ Իհարկե, մինչև վերջ հասկանալ այդ անկման բուն էությունը և հասկանալ, թե դա ինչպիսի փոխհարաբերության մեջ է աստվածային նախախնամության և մարդու ազատության սկզբունքի հետ, հնարավոր չի մինչև վերջ պարզաբանել այդ խնդիրը։ Բայց համաձայն աստվածաբանության մենք գիտենք, որ մարդը արարվել է կատարելապես ազատ Աստծո կողմից, և միևնույն ժամանակ մենք գիտենք, որ Աստծո նախախնամությունը, այսինքն մարդու մասին Աստծո համապարփակ իմացությունը, ոչ միայն մարդու մասին, այլ ընդհանրապես առարչության մասին, իրար հետ հակասության մեջ չեն, և Աստծո նախախնամությունը ոչնչով չի կաշկանդում մարդու ազատությունը։ Օրինակ բերենք այս աշխարից, ինչպես մի գիտնական գիտությամբ կարող է իմանալ իրերի այս կամ այն ելքը, ելնելով գիտական օրինաչափություններից, և նրա իմացությունը, այսինքն այդ օրենքների իմացությունը ոչ մի ձևով չի կաշկանդում ֆիզիկական մարմինների ազատ գործունեությունը, ապա այդպիսի մի անալոգիայով թերևս մենք կարող ենք մոտենալ մարդու ազատության և Աստծո նախախնամության այս երկու սկզբունքների փոխհարաբերության, այսինքն դրանք միմյանց չեն կաշկանդում։ Բայց Աստված գիտեր, որ մարդ ընկներ։ Բայց Աստծո գիտությունը ոչնչով չի սահմանափակում մարդու կամքի ազատությունը։ Այսինքն շատ մարդիկ այս հարցը տալով, ասում են, քանի որ Աստված գիտեր, ինչու չսահմանափակեց, այդ դեպքում ինքնին առարչությունն է դառնում անիմաստ։ Ամբողջ առարչության հիմնարար սկզբունքը, որ դրված էր առարչության հիմքում, դա ազատությունն էր, կամքի ազատությունն էր, և այդ ազատության մեջ նաև տրված էր մարդում պատվիրան մնալու այդ ազատության մեջ, չկորցնելու այդ ազատությունը, այլ կերպ ասած Աստծո պատվիրանը մարդուն ուղված, որ ասում է այս ծառից չպետք է ուտես, չպետք է ճաշակես։ Եթե փորձենք մի փոքր այսպես կրոնափիլիսոփայական ձևակերպում դրան տալ, այսինքն Աստված նաև մարդուն տվեց պատվիրան, որ մարդը չկորցնի իր ազատությունը, ինչ կեղծ սկզբունքներից ելնելով, կեղծ սկզբունքների վրա հիմնվելով չկորցնի ազատությունը։ Փաստորեն դեր առարչության մեջ ամենակարևոր սկզբունքը ազատության սկզբունքն էր։ Այո, եւ հենց ազատությունը, որովհետեւ դա հենց աստվածանմանության սկզբունքն է։ Մենք այստեղից կարող ենք գալ հենց այն պնդմանը, որ աստվածանմանությունը, երբ որ մենք ասում ենք աստվածանմանություն, նախ եւ առաջ հասկանում ենք ազատություն, եւ ազատություն ասելով էլ մենք չպետք է սահմանափակվենք զուտ ազատություն ինչ որ մի բանից։ Սա սխալ մոտեցում է ազատության խորհրդին, շատ կենցաղային մոտեցում է, այլ ազատություն հանուն ինչի և ինչի մեջ, ազատություն Աստծո մեջ, ենտեղ, որտեղ, որ Աստծո հոգին է, այդպես է ուսուցանում մեզ Սուրբ գիրքը, ենտեղ ազատություն է, այսինքն կատարյալ ազատությունը դա իրագործում է Աստծո մեջ, Աստծո մեջ կյանքով,
Եվ հենց մարդը կորցնում է ազատությունը, նաև կորցնում է ճշմարիտ հաղորդակցությունը Աստծո հետ։ Եվ դրա համար անկման ամբողջ պատմությունը մենք կարող ենք բնութագրել ազատության կորուստ, եւ փրկագործության ամբողջ պատմությունը մենք կարող ենք բնութագրել որպես ազատության վերականգնում, մարդու ճշմարիտ հոգևոր ազատության վերականգնում։ Եվ այդ ազատությունը նաև իր մեջ ենթադրում էր Աստծուց հրաժարվելու հնարավորություն։ Այդ հնարավորությունը կադրված որպես փորձություն ճշմարիտ ավելի կատարյալ ազատությունը իրագործելու համար։ Այսինքն ադամական վիճակը եկեղեցու հայրերը չեն բնորոշում որպես ամենակատարյալ վիճակ, դա տրված էր որպես պոտենցիալ վիճակ ավելի բարձրին հասնելու համար։ Այսինքն ադամի համար դրված էր նաև ընտրություն ավելի կատարյալը գնալու, և նաև իհարկե, եթե կա ընտրություն դեպի ավելի կատարյալը գնալու, ուրեմն նաև կա ընտրություն ավելի կատարյալից հրաժարվելու, ուրեմն Ադամը շարժվեց երկրորդ ճանապարհով։ Փաստորեն, հենց առաջության սկզբից դրված էր որոշակի դինամիզմ առաջության մեջ, իհարկե զարգացման նաև հնարավորություն էր դրված, և փաստորեն Աստված ինչ որ չափով սահմանափակում էր իր գործունեության, այսպես ասած, ոլորտը, թույլ տալով որ ազատության ոլորտ ունենա նաև իր կողմից արարված Արարածը, որպեսի այն ինչ որ այդ Արարածը պիտի ձեռք բերի, այն ինչ որ պետք է ունենա, դա ճշմարտապես իրենը լինի, ոչ միայն որպես արարչագործությամբ տրված մի պարգև, այլ նաև դա լինի ներքին ֆունդամենտալ ձգտում, օրինաչափություն մարդու համար։ Տերեր, իսկ արդյոք դա շատ ավելի կարևոր է մարդու համար, քան այն բոլոր չարիքները և այն բոլոր տառապանքները, որ մարդը կրեց թեկուզ և իր իսկ գործած մեղքի հետևանքով ունենալով այդ ազատությունը, արդյոք այս ազատության և մեղքի ու տառապանքի հակակշիռը, այսպես կոչված, հնարավոր է ազատության կողմը դիտել։ Գիտեք, այդպես մեխանիկական դատողություններով շատ դժվար է այդ խնդրին մոտենալ և փորձել, ասենք, չափել, կարող է սա հակակշռել, թե ոչ։ Այսինքն շատ մարդիկ կան, ասում են, ես ավելի լավ է ազատություն չունենամ, բայց առանց տառապանքի ապրեմ, հանգիստ ապրեմ։ Հետո ինչ որ ասում են, դուք կարծում եք այդ ասողների հոգին ներսից չի կրծում այդ դեպի ազատություն գնալը, դեպի կատարելություն գնալը, իհարկե կրծում է, հնարավոր չի, մարդը չի կարող առանց դեպի կատարելություն ձգտելու ապրել, առանց այդ իմաստի, այդ խորուրդի ինքը չի կարող ապրել, դա ֆունդամենտալ ձգտում է, ինչպես ասենք բույսերը ձգտում են դեպի լույսը, ամեն բան բնականորեն բուսական աշխարհում ձգտում է դեպի լույսը, չէ՞, ինչ որ օրինաչափություն կա, ձգտում են դեպի լույսը, այդպես էլ մարդու հոգին ձգտում է դեպի աստվածության լույսը, դեպի կատարելությունը, և սա ամեն ինչի մեջ է արտացոլված, ամեն ինչի մեջ։ Գիտեք, իհարկե նաև մարդկային կյանքում ահավոր ճնշումով գործում են դեստրուկտիվ ուժեր, օրինակ մեղքի ուժը, չարի օրենքը, որը դեր թափանցել է մարդու ամբողջ էության մեջ, խեղտում է մարդու հոգին, որպեսի թույլ չտա, որ մարդը հանկարծ մտածի կատարելության մասին, բայց ամբողջ աշխարհը խեղտած լինելով, նստած լինելով չարը, միևնույնը չի կարողանում այդ լույսը մարեցնել մարդու միջից, չի կարողանում։ Եթե մենք անգամ նայում ենք համաշխարհային պատմության վրա և նայում ենք մարդկության այդ բոլոր, այսպես ասած, լուսարձակումների վրա պատմության մեջ, մենք տեսնում ենք, որ ի վերջո դա մի ֆունդամենտալ օրինաչափություն է մարդկային կյանքի պատմության մեջ արձանագրված, մարդու սիրտը ծառավի է Աստծո այդ երկնային աղբյուրին, մարդը ձգտում է դրան, դա չես կարող հանգցնել։ Եվ մի բան էլ կա այստեղ, որ շատ կարևոր է սա հիշել, ամեն անգամ, երբ որ մարդը տառապանքի մեջ է, իրեն թվում է, որ այդ տառապանքները անտանելիորեն ծանր են, և ի վերջո դժվար թե որևէ բան կարողանա հակակշռել այդ տառապանքներին, բայց ամեն անգամ, երբ որ մարդը ունենում է ճշմարիտ լուսավորում, ճշմարիտ ազատագրում, ամեն անգամ, երբ որ մարդու հոգին լցվում է Աստծո շնորհով, իր համար այդ ամբողջ տառապանքը ոչինչ է դառնում, այդ վարկյանի համեմատությամբ դառնում է ոչինչ, ու ինքը հասկանում է, որ այ սա էր այն կետը, որին ես ձգտում է, ես վերջապես հասա իմ ներքին այդ խաղաղությանը, իմ ներքին ճշմարտությանը, հասա այդ լույսին, և դրա համար իհարկե արժեր տառապել, և այդ ժամ ինքը սկսում է արդեն վերաիմաստավորել իր տառապանքը,
ոչ թե դա ինչ-որ մի անիցյալ բան համարել, որից ինքը պետք է ազատագրվեր միայն, որ դա չարիք էր, այլ ոչ, նա խորում է ուրեմն ինչ իմաստություն կար, որ ինքը տարապեց եւ հասավ այս ճշմարտությանը, ուրեմն այդ ամենը եղել է ոչ թե ինչ-որ պարզապես չարիք, այլ ինչ որ ճանապարհ է եղել, հնարավորություն է եղել իր համար, եւ ինքը այդ ամենի վրա արդեն նայում է լրիվ ուրիշ աչքով։ Տերեր, անդրադառնանք մեղքի էությանը։ Ինչ կատարվեց, ո՞րն էր մեղքի էությունը, ինչու՞ն էր մարդու մեղքը, եւ վերջո դրվեց արգելք մարդու համար դրախտում, եւ մարդ չկատարեց դա, ո՞րն էր այդ մեղքի էությունը։ Մարդը խախտեց ուրեմն այդ ազատության, Աստծո տված ազատության հիմնական սկզբունքը խախտեց առավել կեղծ ազատություն փնտրելով։ Նրան թվաց, թե այն ինչ որ չարը իրեն ասում է, դա է ճշմարիտ ազատությունը։ Այսինքն ճշմարիտ ազատությունը նրանումն է կայանում, որ դու Աստծո օրենքը խախտես, բայց իրականության մեջ ազատությունը ունի միայն մեկ ուղղություն, եւ ինքը ուղված է առաստված։ Միայն Աստծո օրենքը կատարելով է, որ մենք կարող ենք ճշմարտապես հասնել ազատության, իրագործել մեր մեջ ազատությունը, հակառակ ճանապարով գնալիս, դա արդեն կեղծ ազատության ճանապարհ, որտեղ մեր հոգին բռնվում է եւ փակվում է, մենք կորցնում ենք ազատությունը, եւ մեր ընտրելու հնարավորությունը այդ դեպքում աշխատում է ընդդեմ մեզ, մեր հոգու, բռնադատում է մեր հոգին, ոչ թե ազատագրում է։ Եվ դրա համար այդ ազատության սկզբունքը մեկնաբանելիս պետք է շատ զգուշ լինել։ Ազատություն չի նշանակում ամենաթողություն, ազատություն նշանակում է ճշմարտության ընտրություն, տտրված է ճշմարտությունը ընտրելու համար, հեռանալ չարից եւ ճշմարտությունը ընտրել, եւ ոչ թե չարը եւ բարին հավասարապես ընտրել, դա չէ ազատությունը, դա ազատության այն սխալ ըմբռնումն էր, որը չարը դրեց մարդու մեջ, եւ որը այսօրվա դեմոկրատական ընդհանրապես աշխարհայացքում քարոզվում է, որ ես էլ կարող ես, ես էլ կարող ես, բայց եթե կարող ես ելքը ինչպիսին է լինելու, դու ինչ հոգևոր օգուտ ես դրանից գաղելու, սա շատ կարևոր հարց է, եւ ըստ էության փրկապանական հարց է։ Զանազան մեկնաբանություններ կան ընդհանրապես մեղքի էության, սկզբնական մեղքի էության, տարբեր բաներ են ասում հայրերը, տարբեր այսպես մոտեցումներ են ցույց տալիս, բայց այս ազատության սկզբունքով շարժվելը շատ օգտակար է հասկանալու համար, թե մարդը ինչ կորցրեց և ինչ ձեռք բերելու հնարավորությունից զրկվեց։ Մյուս կողմից ասում եմ, որ դա մարդու հպարտությունն էր։ Իհարկե հպարտությունը ինքը շատ այսպես կոնցեպտուալ արտահայտություն է այստեղ, պետք է հասկանանք, թե այդ հպարտություն ասվածը ինչպես դրսևորվեց։ Հպարտության մեղքը արդեն առկա էր արարչության մեջ, բայց ինչպես էր առկա, այսինքն ինչ ուզես չարը անել, ոնց հասկանանք այդ ըմբոստությունը։ Ի վերջո պարզ է, որ արարչության մեջ, այդ երկնային դասերի մեջ տեղի էր ունեցել մի խռովություն, այսինքն Աստծո օրենքի խախտում, այսպես ասենք, որը բնորոշվում է հպարտություն եզրով։ Տերեր, փաստորեն Աստծո օրենքը խախտած աշխարի մեջ ստեղծվեց մարդ։ Մարդ ստեղծվեց արդեն այն աշխարում, որտեղ մեղքը կար արդեն։ Ոչ, այդպես չի եղել։ Մեղքը հետո է մտել։ Բայց չէ՞ որ Սատանան արդեն հպարտացել էր։ Բայց դա անմիջապես չէր եղել։ Այսինքն դա մարդու արարումից հետո է եղել, ոչ թե մարդու արարումից առաջ է եղել։ Այսինքն Աստծո արարչագործության առաջի այդ 7 օրերի ընթացքում ամեն բան եղել է կատարյալ, այսինքն մարդու արարումից հետո, որտեվ նաև հայրերը ասում են, որ Սատանան նաև նախանձեց մարդու փառքին, որ ինքը Աստծո պատկերով եւ նմանությամբ է արարված եւ կործանեց մարդուն եւ այլն։ Հիմա գալով ուրեմն նորից այդ սկզնական մեղքին, մենք պետք է ասենք, որ Սուրբ Գիրքը շատ սակավախոս է այս մասին, եւ եկեղեցու հայրերի մեկնաբանություններն էլ բավարար չեն լիակատար պատկերացում կազմելու այդ տեսրական ողբերգության մասին, թե ինչպես մարդը զրկվեց իր կատարելությունից եւ փառքից։ Երբեմն դա բնորոշվում է հպարտություն եզրով, նախանձ նաեւ եզրով, դրա մեջ կար նաեւ նախանձի տար այդ ամբողջ ըմբոստության մեջ, բայց ինձ շատ, այսպես ասած, հասկանալի եւ հոգեհարազատ է հետեւյալ ձևակերպումը, որ մարդը կամ չարը փորձեց Աստծո տված երանությունից դուրս երանություն փնտրել կամ ճշմարտություն փնտրել առանց Աստծո, ինքը փորձեց կառուցել իր աշխարը առանց Աստծո,
Եվ ամեն անգամ այդ նույն սխալը մարդը կրկնում է իր կյանքում։ Ամեն մարդու կյանքի մեջ, եթե մենք ուշադրություն դարձնենք, կա այդպիսի մի սիստեմատիկ սխալ, նշանակում է, որ այդտեղ ինչ-որ սխալ կա համակարգային։ Ամեն անգամ մարդը փորձում է Աստծուց դուրս իր համար դրախտ կառուցել, Աստծուց դուրս երանություն փնտրել, Աստծուց դուրս աշխարհ գտնել և ասել, որ սա իմ աշխարհն է։ Եվ ամեն անգամ, երբ որ մարդը այդ ճանապարհով շարժվում է, ինքը հանգում է դատարկության, ինքը տեսնում է, որ չկա այդպիսի աշխարհ, Աստծուց դուրս ամեն բան անիմաստ է, և ոչինչ չի կարող քեզ գոհացում պատճառել, ինչ էլ անես, քո սիրտդ գոհացում չի ստանալու, քո սիրտը չի հասնելու խաղաղության, քո սիրտը չի հասնելու երանության, որովհետև դու կապված ես երանության ու սիրո աղբյուրի հետ։ Բայց այդ սիստեմային սխալը, համակարգային այդ սխալը անընդհատ մարդը թույլ է տալիս իր կյանքում։ Հիմա մարդ թույլ տվեց այդ սխալը, արտաքսվեց, ինչ անի մարդ, որն է վերադարձի ճանապարհը, ինչ տեղի ունեցավ, Աստված ի վերջո տվեց օրենքը, բայց փաստորեն օրենքը մի տեսակ անզոր գտնվեց մարդկային այդ արդեն խեղաթուրված բնությունը բարձրացնելու, և տրվեց նոր օրենքը։ Ինչու՞ն էր տարբերությունը, ինչու՞ նոր օրենքը ավելի կատարյալ էր և ավելի զորու էր փոխելու մարդկային բնությունը, քան հինը։ Հին օրենքը նախ և առաջ մարդուն տրվեց որպես նախապատրաստություն։ Եթե մենք նայում ենք հին օրենքի ամբողջ էության վրա, դա ըստ էության առանց այդ մեսիական սպասման, առանց փրկչի սպասման, այդ հին օրենքը ոչ մի իմաստ չունի։ Ասվում է, որ Աստված նախապատրաստեց մարդու համար այնպիսի մի բան, ինչ որ մարդու աչքը չտեսավ, ականջը չլսեց և մարդու սրտի մեջ չընկավ, այսինքն մի բան, որը մարդը չէր էլ կարող պատկերացնել։ Եվ իսկապես դա այդպես է, եթե մենք փորձենք համեմատել հին և նոր օրենքներ, նախ դրանք անհամեմատելի են, ասեմ, և իսկապես նոր օրենքը, Քրիստոսի բերած փրկագործությունը, ինքը ոչ մի ձևով չի բխում հին օրենքից, թե պետ հին օրենքի մեջ կա այդ սպասումը։ Այսինքն, եթե մենք նայենք ամբողջ ավետարանական ուսուցման վրա, մենք տեսնում ենք, որ սա իսկապես լույս է լույսի մեջ, հայտնություն հայտնության մեջ, սա մի բան է, որը մարդկության, պատմության, զարգացումների ոչ մի օրինաչափությամբ պայմանավորված չէ։ Սա իսկապես բուն հայտնությունն է մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնության, որտև չկա այդպիսի լույս, չկա այդպիսի իմաստություն, չկա այդպիսի սեր հին աշխարհում, նույնիսկ հին կտակարում, չկա դա։ Եվ անգամ եթե մենք ուշադրությամբ կարդանք լեռան քարոզը, մենք կտեսնենք, որ լեռան քարոզի ամբողջ շեշտադրությունների մեջ փաստորեն այնպիսի երանգներ ու այնպիսի մեկնաբանություններ կան, որը չի բխում բոլորովին հին կտակարանյան ըմբռնումներից։ Եվ հին կտակարանը առհասարակ, հին ուխտը առհասարակ հասկանալի է միայն նորի լույսի ներքո։ Դրանով մարդիկ, երբ որ Սուրբ Գիրքը կարդում են, պետք է սկսեն նոր կտակարանից, անպայման ավետարաններից։ Ինչև մարդը նոր կտակարանը չկարդա, պետք չի հինը կարդա, որտև միայն նորի լույսի տակ, այդ փրկագործության լույսի տակ կարելի է ճիշտ հասկանալ հին կտակարանյան այդ զարգացումների օրինաչափությունները։ Մենք դա անվանում ենք ստվերակերպ պատմություն, որը ստվեր էր, որտև չկար դեր ճշմարիտ անստվեր լույսը չէր հայտնվել, որ Հիսուս Քրիստոսն է։ Դամար դա ստվերակերպ ընթացք է և նախապատրաստություն է, և ըստ էության այնտեղ լիակատար մաքրում լինել չէր կարող, որովհետև չէր եկել դեռևս ճշմարիտ քահանայապետը։ Այսինքն ամբողջ այդ հին կտակարանի արդարները, որոնք վախճանվել էին իտեր, այսինքն ճշմարիտ արդար կյանքով էին ապրել, նրանք նույնպես սպասում էին Հիսուս Քրիստոսի գալստյանը, ինչպես և կենդանիները։ Այսինքն, և դա արտացոլված է հենց դժողքի ավերման մեջ, որ Քրիստոս ոչ միայն ազատագրում է կենդանիներին, այլ նաև մեռյալներին է ազատագրում Հիսուս Քրիստոս, որտև չկար, ամեն բանի մեջ չարը նստած էր, և մարդը, ի դեպ, այդ կորցրած ազատությունը վերականգնելու հնարավորություն չուներ։ Ժամանակ առ ժամանակ մարդկանց տրվում էին աստվածային պատգամներ, Աստծո այդ ճշմարտությունը հայտնվում էր, բայց դա հայտնվում էր որպես Աստծո ճշմարտություն, ոչ թե մի ֆունդամենտալ գոյաբանական բան, որ մարդու սեփականությունն է, որ իրենն է։ Դա միմիայն հնարավոր էր Աստծո մարդացումով, երբ որ Աստված մեզ պես մարդ դարձավ
եւ հոգեւորը դարձավ գոյաբանական հատկություն, այդ ազատագրումը դարձավ մարդու հոգում ֆունդամենտալ իրողություն, սեփականությունը դարձավ մարդու։ Այսինքն Աստված, ասում ենք, մարդացավ, որպեսզի մարդն Աստվածանա։ Այլ կերպ ասած, Աստվածային իրողությունը թանձրացավ մարդկային բնության մեջ, դարձավ շոշափելի, ասում ենք, եւ մենք տեսանք եւ շոշափեցինք կենացբանը։ Ուրեմն ամբողջ այս հին կտակարանյան պատմությունը, այս տվերակեր պատմությունը նախապատրաստություն է նոր ուխտի, նախապատրաստություն է Քրիստոսի ազատությունը ընդունելու, դա ազատության նախապատրաստության պատմությունն է ըստ էության։ Եվ թե ինչու այդպես շարժվեց մարդկությունը և ինչ նախախնամություն կար դրա մեջ, սա այլ հարց է։ Այսինքն մարդկային բնության վերականգնումը այնքան էլ դյուրին մի պրոցես չէ, և նամանավանդ այդպիսի սոսկալի աղավաղումներից հետո, որ կրեց մարդկային բնությունը, պետք էր նախապատրաստություն։ Եվ այդ նախապատրաստությունը նաև պետք էր նրա համար, որ մենք նույնին չէինք վերադառնալու, այլ Հիսուս Քրիստոսով տրվեց ավելի մի կատարյալ վիճակ։ Դա շատ հետաքրքիր միջայլոց կետ է, փաստորեն առաջության մեջ դրվեց մի հետաքրքիր դինամիզմի սկզբունք, կար որոշակի երանելի վիճակ, հետո անկման մի վիճակ, որից հետո նոր մի վիճակ, որը երանելի վիճակ է նորից, սակայն ավելի կատարյալ վիճակ է, ավելի բարձր վիճակ է, քան այն նախնական երանելի վիճակը։ Պաստորեն առարջության մեջ նաև դինամիզմի սկզբունք կա։ Իհարկե, եւ նաև Ադամով տրված էր ընտրություն ոչ միայն Ադամին, այլ համայն մարդկությանը։ Եվ ուստի այդ փրկագործությունն էլ, որ պիտի տրվեր մարդկությանը, պետք է տրված լիներ ոչ թե մեկի, այլ պետք է տրված լիներ համայն մարդկությանը, եւ դա տրվեց Հիսուս Քրիստոսով, նոր Ադամով։ Եվ արդեն այդ փրկագործությունը անբաժանելի է մարդկային բնությունից, դա տրված է մի անգամ եւ մեկընդ միշտ։ Այսինքն երբ որ ասում ենք, որ Քրիստոս խաչվեց, չարչարվեց մեր մեղքերի համար եւ խաչի վրա իր հավիտենական պատարակը մատուցեց, նա մատուցեց մեզանից յուրաքանչյուրի համար։ Եվ մեզանից յուրաքանչյուրը հնարավորություն ունի Աստծո որդու փրկագործությամբ և իր հավատքով հասնելու այդ ազատությանը։ Դրա միգուցե ավելի խոր է այս ըմբռնումը մեզ բացատրեիք, մեղք գործեց։ Մենք ինչ կապ ունենք այդ մեղքի հետ։ Եվ Քրիստոս եկավ բուժելու, մենք ինչ կապ ունենք այդ դրա հետ։ Այս կապը ինչպես է բացատրվում։ Ուրեմն նորից եմ ասում, ադամական մեղք հասկացողությունը ինքը անհատական մարդու մեղք չէ։ Շատերը սխալ են հասկանում, որ Ադամը գործեց, մենք ինչ կապ ունենք։ Ադամով տրված էր ընտրություն համայն մարդկությանը, և ադամական վիճակ, ընդհանրապես Ադամի վիճակ հասկացողությունը և մեր այս մարդկային այս կյանքի հասկացողությունը, դրանք տարբեր հասկացողություններ են։ Կար նախահայր, որը Աստծո հետ մասնակցեց առարչագործությանը, և Աստծո հետ մասնակցելով առարչագործությանը, իրենով տրված էր ընտրություն իր բոլոր սերունդների։ Դեր այն, որ ասում եք, որ Ադամի մեջ բոլորը մեղք գործեցին, դա սիմվոլիզմ է, թե ավելի իրական ինչ-որ մի բան։ Չէ, դա սիմվոլիզմ չէ, դա իրական բան է։ Այսինքն Ադամով համայն մարդկության մեջ մտնում է, եթե այսպես փորձենք ընդհանրացած ձևով ասել, սիստեմատիկ մի խախտում իր սերունդների մեջ, ուստի դրա համար պետք էր գար նոր Ադամը, որ իր փրկագործությամբ, այսինքն իր հավիտենական պատարակով վերացներ այդ սիստեմատիկ խախտման սկզբունքը, բայց նորից առանց բռնանալու մարդու ազատության վրա, այսինքն այդ հաղթահարմանը ամեն մեկը կարող է մասնակցել իր սեփական կամքով և ազատությամբ։ Այսինքն այդ հնարավորությունն է տրվում արդեն մարդուն, այն ինչ կորցրել էր մարդը, այսինքն կորցրել էր այդ ազատությունը, հիմա այդ ազատության ճանապարհով ավելի կատարյալին հասնելու հնարավորություն է տրվում մարդուն։ Դեր, բայց ստացվում է, որ մեղսագործությունը մի համամարդկային երևույթ էր, բայց փրկագործությունը արդեն անհատական ճանապարհ է, որովհետև մեկ մեղսագործեց, բոլորը դրա տակ ընկան, բայց փրկության ճանապարհը նորից ընտրության ճանապարհ է, այն ով ընտրում է, փրկվում է, ով չի ընտրում եկավ եւ տվեց այդ փրկագործությունը եւ նորից համայն մարդկության համար եղավ, այսինքն ինչպես մեկով հին Ադամով մեղքը եւ մեղքի դատապարտվածությունը մտավ մարդկային կյանքի մեջ, այնպես էլ Հիսուս Քրիստոսով, նոր Ադամով համայն մարդկության համար, բոլոր նրանց համար, ովքեր եղել են, կենթանի են եւ պիտի լինեն, բոլորի համար
տրված է փրկության այդ համընդհանուր սկզբունքը եւ հնարավորությունը Հիսուս Քրիստոսով։ Դերեր, միգուցե անդրադառնանք այդ փրկության ճանապարհի ավելի կոնկրետ պրակտիկ դրսևորումներին։ Կոնկրետ քրիստոնյայի համար ինչպես կբնորոշեիք այդ ճանապարհ, այդ արքայության փնտրելու ֆունդամենտալ այդ ձգտման հասնելու ճանապարհները։ Տաթևացին 4 տիպի է բաժանում մարդկանց, նրանք, որոնք ընդհանրապես չեն փնտրում արքայությունը, նրանք, որոնք փնտրում են, բայց չեն գտնում, նրանք, որոնք փնտրում են, գտնում են, բայց չեն պահում, եւ վերջապես այն երջանիկները, որոնք փնտրում են, գտնում են եւ պահում են։ Եկեք խոսենք 4-րդի մասին։ Այդ որոնք են դրանք, որն է այդ ճանապարհը։ 4-րդ վիճակը արդեն դա շատ լուրջ ճանապարհ է, շատ լուրջ վիճակ է, թերևս պետք է առաջինից սկսել եւ փորձել հասկանալ, ինչու մարդիկ չեն փնտրում եւ ինչու են մարդիկ ընդհանրապես այդքան հեռացած հոգեվորից, եւ ինչի է մեղքի իշխանությունը այդպես նստած մարդու վրա, որ երբ որ ասում ենք չեմ փնտրում, այսինքն Տաթևացին ասում է չեմ փնտրում, ուղղակի իրենց կյանքում այդ փնտրումը չկա, դա չի նշանակում, որ իրենց սրտի խորքում չկա այդ օրենքը գրված Աստվածային այդ փնտրումի։ Պարզապես իրենք խզել են կապը իրենց ներքին ձայնի հետ, ուղղակի խզել են այդ կապը եւ չեն ուզում անդրադառնալ ճշմարտությանը, եւ ամեն անգամ նույնիսկ հենց որ իրենց ներքին ձայնը խոսում է այդ ճշմարտության մասին, իրենք մշակել են իրենց համար բավականաչափ միջոցներ խլացնելու այդ ներքին ձայնը։ Եվ իհարկե այն մարդիկ, ովքեր որ փնտրում են եւ գտնում են, դա շատ երանելի վիճակ է, դա արդեն ըստ էության կարելի անվանել սրբության եւ կատարելության վիճակ այդ վիճակը, եւ ցանկալի է, որ շատ մարդիկ լինեն այդ փնտրողների եւ գտնողների մեջ։ Բայց ի վերջո մենք պետք է նաեւ այս շաբաթվա խորհրդի համաձայն փորձենք հասկանալ, թե ո՞րն է այդ փնտրումի հիմնական ճանապարհը, այսինքն ինչից է սկսում դա։ Տարբեր մարդիկ տարբեր բաներ են ասում, կամ տարբեր եկեղեցու հայրեր տարբեր մեկնաբանություններ են տալիս, ինչից է սկսվում հոգևոր կյանքը մարդու մեջ։ Եթե կարելի է այսպեսի պարզ մենք մի խնդիր դնենք, որպեսի մեր ունկնդիրները փորձեն ինչ-որ ձևով սա հասկանալ, ինչից է սկսվում հոգևոր կյանքը մարդու մեջ, ինչ է դա, ինչ է տեղի ունենում մարդու հետ։ Եվ այս կամ այն կերպ յուրաքանչյուր մարդու հետ կարող է այդ դարձի պահը տեղի ունենալ, բայց ինչ պետք է անի մարդը, որ դա պահի։ Եկեղեցու որոշ հայրեր ասում են, որ ճշմարիտ սկիզբը Աստծո երկյուղն է, Սուրբ գիրքն էլ է այդպես ասում, որ Աստծո երկյուղով է սկսում։ Ոմանք ասում են աշխարից հրաժարվելն է, ոմանք ասում են սկիզբը խոնարհության մեջ է, տարբեր բացատրություններ կան, թե ինչպես սկսել հոգևոր կյանքը։ Բայց համաձայն եկեղեցու ուսուցման կամ մեկ հիմնավոր եւ հիմնարար ճանապարհ, դա ապաշխարության ճանապարհն է, մեղքի գիտակցության ճանապարհն է։ Եվ եթե մենք ձևակերպելու լինենք, թե ինչպես է սկսում հոգևոր կյանքը մարդու մեջ, ինչքան էլ զարմանալի լինի այս պնդումը, ես կարող եմ ասել, որ հոգևոր կյանքը մարդու մեջ սկսում է մեղքի գիտակցության արմատացումով։ Պատահական չի, որ մենք մեր եկեղեցական արարողությունները հրաժարիմքով ենք սկսում, այսինքն չարից հրաժարվելով։ Չարից հրաժարվելը, չարին վճռական ոչ ասելը եւ դառնալը առաստված, դա ճշմարիտ կյանքի սկիզբն է մարդու մեջ։ Ինչ հատ հոգե հարազատ է երանելի Պիմենի այն խոսքը, երբ իրեն մեկը եկավ եւ ասեց, որ ով երանելի հայր, ես ամեն օր իմ սրտում տեսնում եմ ամենասուրբ երրորդության լույսը, այսպեսի մի վերամբարձ արտահայտություն արեց, եւ երանելի Պիմենը նրան պատասխանեց, որ երանի, դու ամեն օր քո սրտում տեսնեիր քո մեղքերը։ Սա շատ կարևոր բան է, որ մարդը ճանաչում է իր սեփական անկատարությունը, ճանաչում է մեղքը եւ ճանաչում է իր ըմբոստությունը Աստծո դեմ, ցավում է դրա համար։ Այդպիսի մարդը միշտ բարձրանալու է, նախ նա երբեք չի գոռոզանում, այսինքն խոնար վիճակում է գտնվում, եւ նա հասկանում է, թե իր էության ողբերգությունը ըստ էության ինչի մեջ է, ինչի համար է ինքը զրկված այդ երանելի վիճակից, այդ դրախտային վիճակից։ Ինքը հասկանում է, որ դեպի դրախտ ձգտումը, դեպի կատարելություն ձգտումը ֆունդամենտալ իրողություն է, եւ առանց Աստծո լույսի իր կյանքը ընդհանրապես անիմաստ է։ Ինքը սկսում է դա շատ խորը կերպով գիտակցել եւ հասկանում է, որ կամ մեկ խոչընդոտ իր կյանքի, կամ մեկ խոչընդոտ այդ երանությանը հասնելու, դա մեղքն է, կամ Աստծո կամքի ժխտումն է իր էության մեջ։
Դրա համար մեղքի գիտակցությունը ամենակարևոր պահն է քրիստոնեական կյանքի մեջ։ Եվ այս շաբաթվա խորհուրդը ի վերջո դրա մասին է, որովհետև մեղքով նախաստեղծները ընկան դրախտից և արտաքսվեցին դրախտից, և ուրեմն գոյություն ունի մեղքով վնասված մարդկային բնության վերականգնման ճանապար, և դա ապաշխարությունն է, ճշմարիտ ապաշխարությունն է։ Գիտեք, այդ ապաշխարությունը, որի մասին, որ եկեղեցին քարոզում է, շատ հաճախ սխալ են ընկալում, ընդհանրապես այսօր աշխարհիկ մտածելակերպի մեջ կա շատ դեֆորմացված մի ընկալում, էլի, որ դա ինչ-որ դեպրեսիվ մի վիճակ է և այլն, մարդուն ընկճում է, ոչ, դա դեպրեսիվ վիճակ չէ։ Երբեմն այդ սուքը, ճշմարիտ սուքը, եկեղեցու հայրերը անվանում են ուրախարար սուք, որտև դա ինչ սուք է, այդ ապաշխարությունը ինչ սուք է, մարդուն ազատագրում է դա, ազատագրման ճանապար է, ուրեմն դա ոչ թե քո անցյալի մեջ կապանքվելու մի ինչ-որ բան է, այլ ընդհակառակը քո մեղքի անցյալից ազատագրվելու ճանապարն է։ Դրա համար Պողոս Առաքյալը ասում է, և ես մոռացած հետևինները դեպի առաջ եմ ձգտում։ Այսինքն նաև ինչ որ առումով ճշմարիտ ապաշխարությամբ դու մոռանում ես, ազատագրվում ես այդ մեղքի սկզբունքից, որ գործում էր քո մեջ։ Ուրեմն ապաշխարությամբ մարդու կյանքում սկսվում է նոր չափողականություն, նոր չափողականություն։ Դա աստվածային շնորի չափողականությունն է, և աստվածային շնորը առավել ներգործում է այն մարդկանց հոգիներում, ովքեր իրենց նախապատրաստել են ապաշխարությամբ այդ շնորը ընդունելու։ Ուրեմն հետևաբար այս շաբաթ եկեղեցին կոչ է անում ավելի կենտրոնանալու, ուրեմն ապաշխարության այդ խորհրդի վրա, մեղքի գիտակցության այդ խորհրդի վրա, և փորձել նաև ինքդ քեզ քննելով հասկանալ, թե դու ինչքանով ես հեռացել Աստծուց։ Ես կարող եմ նաև ասել, որ ապաշխարության խորհուրդը ըստ էության դա հիմքն է բոլոր տեսակի հոգեբանական գիտությունների, որ մարդու մասին կան ստեղծված և երբեմն շատ թերի են, որտև հնարավոր չէ առանց մեղքի գիտակցության խորապես վերլուծել մարդու հոգու խորքում կատարվող բոլոր իրողությունները։ Դա միմիայն հնարավոր է, ուրեմն այդ ապաշխարության խորհրդի ներքո, որը տալիս է մեզ համապարփակ գիտելիք և ճանաչողություն մարդու։ Եվ նախ և առաջ ասում է, որ մարդը ապերջանիկ արարած է առանց Աստծո, դժբախտ արարած է առանց Աստծո, և երանության ճանապարը, ուրեմն այդ մեղքից ազատագրումն է և միավորումն է մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ ամեն անգամ ես ուզում եմ, որ մեր ունկնդիրները հասկանան, որ մեղք գործելը դա ինչ-որ կատակ բաներ չեն, այսինքն մենք չենք խոսում ինչ-որ հաց ուտել կամ չուտելու մասին, քնելու կամ չքնելու մասին, այսպիսի բաների մասին մենք չենք խոսում, այլ ամեն անգամ մենք մեղք գործելով գնում ենք մեր փրկագործության դեմ, Հիսուս Քրիստոսի խորհրդի դեմ ենք գնում, որ մեր մեղքերի համար խաչվեց։ Եվ եկեղեցու հայրերն ասում են, ամեն անգամ մեղք գործելով մենք մասնակից ենք լինում մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչողներին, խաչակից ենք լինում, այսինքն ավելացնում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի չարչարանքները մեր մեղքերով, չէ որ նա մեր մեղքերի համար չարչարվեց, և յուրաքանչյուր մարդ պետք է խորհի սրա մասին, ասի, Տեր, դու իմ մեղքերի համար ես չարչարվել, և ես իրավունք չունեմ իմ որևէ արարքով քո չարչարանքներդ բազմացնեմ։ Շնորհակալություն Տեր Հայր, Աստված, որ այն ինչու մասին մենք խոսեցինք, այդ ապաշխարության ճանապարհի գոնե մի մասնիկը կարողանանք իրականացնել, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը։ Սիրելի ունկնդիրներ, ձեզ հետ էին արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը և Մանուկ Հերգինյանը։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։